Այսօր ո՞րն է ձեր կարևոր գործը։ Կարևոր գործը պետք է մարդ լավ աշխատանք ունենա, որպեսզի իր քայլերում վստահ լինի ամեն ինչում։ Ամենակարևոր գործերից մեկը։ Կյանքում պետք է ազնիվ լինի, չխաբի ոչ մեկին, ամենակարևորը։ Եթե խաբում ես ինչ-որ մեկին, նշանակում առաջ հերթին հենց քեզ ես խաբի։ Իսկ փառք Աստծո, նորմալ աշխատանք, նորմալ ապրում եմ ու ոչ մի բանից չեմ դժգոհում։ Առողջություն լինի, մնացածը ամեն ինչ կլինի, լավ կլինի։ Հուսով ենք, որ լավ կլինի։ Դե մեզանից շատ բան է կախված։ Եթե ամեն մեկս մեր աշխատանքում չթերանանք, մեր պետության վիճակն է կլավանա։ Ամեն մեկ հաստող իր գործում պիտի չթերանա, այն մյուս իր գործում պիտի չթերանա, այն սվարչիկը իր գործում պիտի չթերանա, կանաչապատման աշխատանք, դե կարելի է թվարկել շատ, շատ, շատ։ Նախ շատ եմ աշխատում, երևի, չգիտեմ, աշխատանքը սկսում եմ առավոտ շուտ։ Ավտոբուսի պարկում եմ աշխատում, 5-ին տնից դուրս եմ գալի, որպեսզի 6-ին կարողանամ պարկից դուրս գամ, 6:30, որ կարողանամ մտնեմ մեր ուղևորներին հասցնեմ որտեղ որ պետք է։ Ձեր այսօրվա կարևոր գործը ո՞րն է։ Չեմ կարող ասեմ, բայց ինչ անում են, մեզ համար են անում ու շատ լավ են անում։ Տեսեք, դուք ուրիշների մասին եք խոսում, ես հարցնում եմ ձեր մասին։ Անձամբ իմ մաս, ես էլ եմ, էդ էլ ա ինձ շատ հետաքրքրում, որ շրջապատը մաքուր լինի, ամեն ինչ կարգավորված լինի։ Չգիտեմ, ամեն ինչ լավ է, չգիտեմ, էլ ուրիշ ինչ ասեմ։ Ձեր այսօրվա կարևոր գործը ո՞րն է։ Դե ուզում եմ մի օգուտ բերեմ պետության համար, մարդկության համար, եթե կարամ խաղաղության գործընթացի մեջ իմ ներդնումը անեմ, Հայաստան, Ադրբեջան, Թուրքիա, անեմ, պետք է այդ համ Բաքու ինչ որ բան խոսամ, ես այնտեղ եմ ծնվել, Գորիսի թոռ եմ, բայց հետո ուզում եմ գիտության մեջ առաջ հետամ, բայց հովանավոր չունեմ, ստիպված ասում եմ, եթե հովանավոր չկա, գոնե այդ համ ես պետությանը մի բանով օգնեմ, եթե ինձ չեն օգնում, տենց երկու տարբերակ, կամ ես օգնեմ պետությանը, կամ իրանք ինձ օգնեն։ Ինժեներ մեխանիկ եմ, բանվոր եմ աշխատում։ Մեխանիկա, հիդրավլիկա, պետք է լեզուներ էլ մի երկու-երեք հատ ուզում եմ սովորեմ։ Կամպյուտերի իմացությունն էլ է պետք ձեռի հետ, որ ժամանակակից դարում է դա։ Հիմա ժամանակի ֆոնդ չունեմ, մեկ էլ ֆինանսի ֆոնդ։ Ժամանակի ֆոնդ էլ գոյություն ունի։ Մենք համալսարանում անցել ենք պոլիտեխնիկում։ Չի, բալանսը չի համապատասխանում։ Ես Ալեք Մանուկյան, Ալեքսանդր Մանուկյանն եմ։ Ալեք Մանուկյանը ժամանակին օգնել է, բայց հիմա այսօրվա Ալեք Մանուկյանին հելե որ ոչ մեկ չի օգնել։ Ձեր կարևոր գործը ո՞րն է այսօր։ Այսօրվա իմ կարևոր գործը, ինչպես միշտ, երեխաներին վերցնել դպրոցից, տանել պարապմունքների և տանը հասցնել առօրյա աշխատանքը։ Երկու բալիկ ունեմ, հա, մեկը առաջին դասարան է, վերջացնում է 10:30, երկրորդն էլ մի փոքր ավելի ուշ է վերջացնում։ Դե կարևոր բաների մասին նաև կարող եմ ասել, որ աշխատում եմ, ճիշտ է, այս պահին ֆիզարձակուրդի մեջ եմ, ավելի փոքրիկ բալիկ էլ ունեմ, բայց երբ որ անցնեմ աշխատանքի, արդեն նաև էդ է կարևոր, որ հասցնեմ այդ խիտ գրաֆիկի մեջ նաև աշխատանքը ժամանակին ու ճիշտ կատարեմ։ Կարևորում եմ, որովհետև եթե ընտանիքի մայր ես, բնականաբար ուզում ես ամեն ինչ իրան հերթով, ճիշտ ժամանակին կատարել, որպեսզի և դու, և քո երեխաները, ընտանիքի բոլոր անդամները բավականություն ստանան իրենց արած աշխատանքից, իրենց, չգիտեմ, դասերից, ամեն ինչից։ Այդ ամեն ինչը մայրիկին էլ տալիս է արդեն բավարարության զգացում։ Դե իրանց արդյունքները որ տեսնում եմ, ու գոհունակ ժպիտները, բնականաբար ինձ ստիմուլ է տալիս հաջորդ օրն էլ նույն եռանդով արթնանալ ու էլի նույն տեմպով առաջ շարժվել։